Սովորել է Ստեփանակերտի Հակոբ Գյուրջյանի անվան երաժշտական դպրոցում դասական վոկալ բաժնում, ավարտել է Սայատնովայի անվան երաժշտական քոլեջի էստրադային վոկալ բաժինը, հետո մասնակցել Հայաստանի ձայնը հեռուստանախագծին, այնուհետև վերադարձել է Արցախ, ունեցել իր առաջին մենահամերգը։ Ընդունվել է Սայատնովայի անվան ուսումնարանի խմբավարական բաժինը, 2023-ին բացել է LA Mezzo Vocal Studio-ն, որտեղ երաժշտական կրթություն էին ստանում տաղանդավոր երիտասարդներ։ Միաժամանակ դասավանդել Ստեփանակերտի Սայատնովայի անվան երաժշտական ուսումնարանում եղել Ղարաբաղ պետական էստրադային համույթի մեներկչուհի, համերգներով եղել է Ֆրանսիայում, Ռուսաստանում եւ այլ երկրներում, մասնակցել է ջազ փառատոնների, ելույթներով ներկայացել հայ անվանի կոմպոզիտորների հետ։ Երաժշտական պատմություններ հաղորդաշարի հյուրը Լիլիթ Ավանեսյանն է։ Ես ինչ հիշում եմ, երևի զբաղվում եմ երաժշտությունով եւ առաջին քայլերը դա եղել են դեռ խմբակ կար, այնտեղ էի հաճախում։ Հետո, ճիշտ է, չէի ուզում հաճախել, բայց մաման տանում էր։ Հետո արդեն երբ որ գնացի դպրոցի երգի դասատուներ, ասենց կանչում էր, որ մամային կանչի, թող գա։ Դպրոց դե ես գիտեի ինչ է համարա կանչելու, որպեսզի գնամ արդեն հաճախեմ ավելի պրոֆեսիոնալ։ Եվ ամեն անգամ ես խուսափում էի, մամային չէի ասում, որ դասատուն կանչելա, ու մի անգամ պատահական տեսնում ու տենց իրականում ես պատմությունը շատ քչերը գիտեմ, բայց եղելա, որ պատմել եմ մարդկանց և եղելա, որ էֆերով տենց պրոստա անցել եմ։ Հետո արդեն մամայի հետ խոսալուց հետո ես չէի սիրում երաժշտությունը, վաբշի չէի ուզում զբաղվել երգով։ Այն ժամանակ, որ արդեն սկսեցի հաճախել պրոֆեսիոնալ արդեն երաժշտական դպրոց, 5 տարի դասական վոկալով զբաղվեցի, հետո մենք բոլորս հասկացանք, որ դասականը իմը չի, ավելի շատ էստրադային ժանրերն այն ծկում։ Հետո արդեն հաճախեցի Սայատովայի անվան երաժշտական ուսումնարանը, արդեն էստրադային վոկալ բաժնի մեջ։ Քոլեջում սովորելու այդ տարիներին ես մասնակցում էի Արցախում լիքա համերգների եւ այլն եւ այլն, բայց արդեն ավարտելուց հետո հասկացա, որ պետքա շարունակություն ունենա, քանի որ ես արդեն կարելի ասել իմ տարելկայի մեջ էի էլի, էստրադային բաժինը արդեն ավարտելուց հետո հասկացա, որ էստրադային վոկալ բաժինը իմնա եւ ուզում եմ շարունակեմ ավելի պրոֆեսիոնալ։ Մասնակցեցի Հայաստանի ձայնը 3-րդ եթերաշրջանին եւ կարծում եմ դրանից հետո արդեն ավելի լուրջ մոտեցում սկսեցի ցուցաբերել իմ կարիերային։ Oh,
պետք է լինեմ անկեղծ, ես չէի սպասում, որ այդ աստիճանի դեռ կհիշվեմ, բայց ինչ Երևանում եմ, թեկուզ իմ գործընկերները հին վիդեոները որ նայում են, ասում են՝ «Վայ, ես դու ես, վայ, ես քեզ ճանաչում եմ», այդտենց թեկուզ մենք մի տարի արդեն ծանոթ ենք եւ այլն, բայց voice-ից դեռ ճանաչում են, ու դա իմ համար պետք է լինեմ անկեղծ, շատ հաճելի է, եւ շատ դեպքերում լինում են, որ ուղղակի սենց քայլելով անցնում եմ, մարդիկ ինձ տեսնում են ու զգացվում է, որ իրանք ինձ ճանաչում են, լինում են պահեր, որ իրանք են մոտենում եւ ասում են, որ ձեզ ճանաչում ենք voice-ից եւ այլն, ու շատ հաճելի է իրականում, պետք է լինեմ անկեղծ, բայց կարծում եմ, որ պետք է շարունակությունը ավելի մեծ լինի, եւ այդ ճանաչումը, որ ժամանակին ես ունեի, կրկնապատվի և կհասնեմ ես դրան հաստատ։ Դրանից հետո արդեն լիքը առաջարկություններ եղան, թե Հայաստանից դուրս, թե Հայաստանում, բայց քանի որ պետք է լինեմ անկեղծ, այդ ամեն ինչը իմ համար երրորդ պլանում էր, քանի որ ես ուզում էի իմ կարիերան եւ ինձ պատկերացնում էի Արցախում, հետ գնացի Արցախ եւ շարունակեցի իմ կարիերան, ասենց ասած, Արցախում, եւ չեմ փոշմանում։ Արցախ, Արցախ, Արցախում նպատակը միայն կարող եմ ասել Արցախում լինելն էր, ոչ մի տենց կարիերն է, ինչ որ նպատակ չկար իմ դեմը, ուղղակի ապրել Արցախում, կարելի ասել այդ ժամանակ չէի մտածում ինչ որ տենց երաժշտական կարիերա ունենալ, երգչուհի լինել եւ այլն, կար նպատակ միայն ու միայն Արցախում լինել, Արցախում կրթել եւ այլն, նոր սերունդ, օրինակ 20-ից հետո ես 20-ի պատերազմից հետո ես որոշեցի, որ պետքա վոկալ ստուդիա բացեմ, ու ճիշտ է, շատ ուշ եւ ինչ-ինչ պայմաններից ելնելով շատ ուշ բացվեց եւ շատ քիչ կարողացա վայելել այդ ամեն ինչը, բայց չեմ փոշմանում, որտեւ առաջին քայլը հենց իսկ Արցախից սկսվեց։ Արցախի հանդիսատեսը իրականում շատ ճաշակով էր,
շատ բծախնդիր եւ սենց մանրակրկիտ ամեն ձեւի։ Եթե ես կարամ սենց ասեմ, եթե իրանք ծափա արում էին ու հələ մի հատ է բրավո են կանչում, դա իրականում արդեն վաու է, այս սենց մի բան է։ Եվ շատ եմ կարոտում, Արցախի հանդիսատեսին, որտեվ տարբեր երկրներում եղել է, որ համերգներ ենք տվել եւ այլն եւ այլն, ու շատ մեծ բրավոների ենք արժանացել, բայց չգիտեմ, կարող է ես եմ արցախցի ու դա է ձգում այդ, որ հենց իմինը իմ հայրենակիցը, իմ ոնց ասեմ, երևի սովոր եմ արդեն, սովոր եմ, որ պետք է ինչ որտեղ թույլ եմ տալիս, որ դատեն, ինչ որտեղ թույլ եմ տալիս, որ խոսեն եւ այլն եւ այլն, լիքը կար, համ լավը կար, համ վատը, եւ ինչն է լավ, որ համերգից հետո այն մարդիկով մոտենում էին զակուլիսը, արդեն սենց ջերմ, որ մոտենում էին, արդեն հասկանում ես, որ հասել ես քոզածին, եւ կար ինչ որ ռեզուլտատ այդ ամեն ինչից։ Մարդիկ կան թիվ իմա, բայց չկան նրան, որ մարդկանց համար կյանքն են զոհել թաք, ամեն դեղ հապուրուս է, բախտուս է, բայց ամենը այդ դուք չեք տեսի է, ուր եք տղան է, որ ել մարդի ինչ ու կյանքուս է, կարծամար է ձեղո, տղան մարդի, ունեմ մի սեփական երգ, որը ես եմ գրել, համ խոսքը, համ երաժշտությունը, եւ սենց մի բան կա, մի տարի անց 20 թվի պատերազմից հետո, սեպտեմբերի 27-ին, այդ երգը ուղղակի տունը պարկած է իմ համար, 10 րոպեում մեկավ, ու երգի անունն է «Իմ Շուշի», Շուշիի մասին է։ Երևի դա կարծում եմ Աստծո կողմից ինչ-որ ուղարկված մի բան էր, ես չէի մտածում այդ երգը, որ ես իմ հայտնի դառնա եւ այլն եւ այլն, դա ավելի շատ հոգու ճիճն էր, կարելի ասել։ Շուշին իմն է, Շուշին քոնն է, Շուշին հայինն է։ Անգամ Արցախում ինձ շատ ձգում էր, եթե հայկական, ապա Արցախ, իմ Շուշին, տենց հայրենասիրական երգեր, մնացած դեպքերում արդեն ես իմ ժանրի մեջ եմ, ջազ, էստրադա, որ ինձ շատ ձգում այլ է, տենց չեմ կարող ասել ինչ-որ տարբերություն, չեմ ուզում դնել, բայց նայած համերգին, նայած օրվա արթիվ, օրինակ, որ հիշում եմ Արցախի լավ տարիները, թեկուզ Արցախի լուբոյ տարիներն էլ իմ համար լավն էին, թեկուզ պատերազմի ժամանակ, որովհետև Արցախ կար, որ հիշում եմ ինչքան աշխուժ էր եւ ինչքան
շքեղ էր անցնում համերգները, օրինակ մայիսին, սեպտեմբերի 2-ին եւ այլն եւ այլն։ Շատ եմ կարոտում իրականում։ Բայց ժամանակի ընթացքում հասկանում ես, որ միայն դա չի, պետք է նաեւ դու որպես երգչուհի ունենաս քո ժանրը, որը որ քեզ ցկումա որպես երգչուհի եւ այլն եւ այլն։ Լիքը պլաններ կան, որ չեմ ուզում հիմա բացահայտեմ մարդկանց հետագայի համար։ Առաջին կարծիքը, որ միշտ ինձ հետաքրքրում էր, դա իմ հարազատ մարդու, իմ դասատուի կարծիքներ, ով շատ հրաշալի երաժիշտ է եւ խմբավար է։ Ինքը իմ համար շատ հարազատ մարդ է եւ իր կարծիքը որպես երաժիշտ եւ որպես մարդ շատ կարեւոր է եւ կարծում եմ յուրաքանչյուր իմ լուրջ քայլը ինքը առաջինն էր տեղյակ։ Եվ միշտ իր խորհուրդը իմ համար շատ կարևոր էր ու հիմա էլ։ Իմ դասատուն Վիոլետա Ալբերտովնա։ Սիրում եմ։ Արցախի կորուստից հետո ես չէի պատկերացնում ընդհանրապես երաժշտությունով զբաղվել եւ երգել նորից եւ այլն եւ այլն, բայց մի պահ ա եկել, որ հասկացել եմ, որ ամեն մարդու չի տրված, չէ՞, երգել, եթե Աստված ինձ շնորել է այդ տաղանդը եւ տվել է այն հնարավորությունը, որ ես որպես արցախցի ներկայացնեմ Արցախը, ինչու ոչ։ Պետք է յուրաքանչյուր շանս օգտագործել, եթե դա լինի կոնկուրսի մակարդակով, լինի համերգային ինչ-որ ծրագրով, պետք է օգտագործել եւ որպես արցախցի ներկայացնել քո հայրենիքը, քո ծննդավայրը եւ իմ ինքնությունը։ Ես համարում եմ ինձ Արցախ, ոչ թե Լիլիթ։ Եթե ես կամ, ես պետք է մարդկանց հիշեցնեմ Արցախի մասին եւ ինչու՞ չէ այդ շանսը օգտագործել յուրաքանչյուր օրը, յուրաքանչյուր ժամը եւ տարին ներկայացնել որպես արցախցի ինչ որ մի բան, որը որ կարա լինի բարձր եւ հնչեղ։ Շվարի ճանապարհն մեր ղել, այ երկը, այ պարը, լեռների մեջ շիմարել, կարուսարը մեր աշխարը, մեր ամրոցանքը, ու եկել է հայտարը, ժամանակը հաղթակա։ Մենք հսոր ենք և ծրտերն են, Հայաստանը իմ ու քո հոգու անունը։
իրականում սկզբի ժամանակահատվածում ընդհանրապես չէի ուզում ստուդիան բացել, որովհետև հենց նոր բացած ու կորցրած դա խայտարակ ձևի էմոցիոնալ շատ ծանր վիճակում էի եւ չեմ կարա հիմա ասեմ, հա, ես սենց մտադրված էի, որ պետք է բացեմ եւ այլն եւ այլն, բայց երևի դա էլ աստծո կողմից ինչ որ էտապեր, որ պետք է անցնեի եւ բարի մարդկանց եւ օգնությամբ եւ խորհրդով վերջապես բացվեց նույն անունը, նույն դիզայնով եւ այլն եւ այլն, բացվեց Երևանում։ Տարիքային ինչ որ սահմանափակում չկա, բայց սկսած 8 տարեկանից, եթե անհատական պարապմունքների մասին է խոսքը գնում, այս պահին իմ մոտ բավականին մեծ տարիքում են, 16-ից բարձր արդեն, բայց փոքրերի հետ աշխատելն էլ է հետաքրքիր եւ վստահ եմ, որ շատ տաղանդավոր երեխեք կան։ Անունն է Էլե Մեցո, ինչի Էլե Մեցո, Լիլիթ Ավանեսյան, նո Մեցոն էլ վակալնի տերմինը արդեն բոլորս գիտենք, եւ Մեցոն ընդհանրապես աշխարհում շատ հանրահայտ է եւ ճանաչում են տարբեր թե երաժշտական խմբերով, թե ինչ որ տենց մյուզիկ հոլներով եւ այլն եւ այլն։ Ինք անհատական պարապմունքներա, ովքեր սիրում են երաժշտությունը, ովքեր սիրում են երգելը, եւ անգամ է մարդիկ, ովքեր չեն պատկերացնում իրենց երգում, կարող են հաճախել եւ իհարկե լինում են սկզբից լսումներ, լսումներից հետո արդեն բարձալ լինում, ինչ էտապում են գտնվում եւ ինչ աշխատանք պետք է կատարվի մարդկանց հետ, տվյալ մարդու հետ, որովհետեւ բոլորը տաղանդ ունեն, բայց բոլորի մոտ տարբեր չափերում են։ Ես մաքսիմալ փորձում եմ օգնել մարդկանց երազանքները իրականացնել։ Եվ լիքը մարդիկ ունեն շատ սիրուն ձայն եւ ունեն օժտված տաղանդով, բայց կան մարդիկ, որ ամաչում են, կան մարդիկ, քաշվում են, պետք չի։ Իրականում երբեք ուշ չի սկսել մի նոր բան եւ երբեք ուշ չի բացահայտել քո տաղանդը։ Ինչու նախընտրեցի մնալ Հայաստանում, կարճ կարող եմ ասել, եթե Արցախը հետ տան, ամենաշուտի ես ասնեմ, չէ, չեմ ուզում, չգիտեմ, ինչ չի ձգում, մի տեղ, որտեղ որ հայկական չի, երևի համել էստեղ շատ ծանոթներ ունեմ Արցախից, վերջ-վերջո այդ հանդիպումները էմոցիոնալն է, մի քիչ ծրվում ես եւ ընդհանուր խոսելու թեմաներ շատ ունենք, ուրիշ երկրում ինչ անեմ, բայց չի բացառում, որ կարող է մի օր էլ տենց լինի, կյանքում չեմ բացառում ոչ մի բան արդեն։ Գրիգորիչ, մի անգամ ես ու Վովան Արզումանյան գնացել ենք իր մոտ, նստել ենք, սենց խոսում էինք, մի 3 ժամ խոսում էինք ամեն ինչից, 20 թվից հետո էր կստացի, պատերազմից հետո սենց շատ կոտրված էր, ասում եմ Գրիգորիչ, եկել ես, եկալ ես Ղարաբաղ, ասում եմ, հունց կյան վեր նիչը մտիմ Շուշին լի, հունց կող կավանց կենամ, տակար էլ չում լի ես, վերջիստի խոսա անգպեն, ենքան էր համ ինքը, համ ես, էմացանալն է շատ էինք վատ վիճակում, և ճիշտ են ասում, որ ընդհանրապես
Վորցկի մարդիկ շատ են ամեն ինչ սրտին մոտիկ ընդունում և դա ազդում է իրականում մարդու վրա, ինչ որտեղ լավ, ինչ որտեղ վատ, բայց կարծում դա էլ է պետք։ Քո սպիտակ հարերում ես մի լույս եմ տեսնում, որ տանում է դեպի մի կյանք, քո ջերմակ արևում մի տաքուկ շող եմ զգում, որը մեզ նոր ուշ կտա նորից հաղթելու և հողին փարվելու դու։ Իմ շուշի, ինձ հավիտյան կանչող դու վերադարձնողը, իմ շուշի, դու ես նորից հույս ավատ և սերտվողը, իմ շուշի, իմ շուշի, դու իմ շուշի։ Էմոցիոնալ եմ, պայքարող եմ, արցախցի եմ և անկեղծ։